Ամաչկոտ պատանիների համար սիրո խոստովանության հարմար առիթ է Սուրբ Սարգսի տոնը։ Ոմանք իրենց սերն արտահայտում են բացիկների ու բանաստեղծությունների միջոցով, իսկ ոմանք էլ մուսան օգտագործում են արվեստի գործեր ստեղծելու համար։ Ես մի նկարը սիրո հենց ընկերոջս եմ նվիրել, դե բնականաբար սիրո հետ կապված նկարը, ավելի նոր ծաղկած ինչ-որ սիրո հետ կապված սիրո նկարը, մնացածը ես համբույրա կոչվում, անվանել ենք իրան համբույր, էլի աղջիկ տղա, ես մի նկարը փչացրել էի, ճիշտ ասած ինձ այդպես էր թվում, չգիտեմ էլի, բայց հետո վերջում պարզվեց շատ լավ նկար է դուրս եկել ու հիմա բոլորը չգիտես ինչի այդ նկարն են էլի հավանում։ Աղջիկները սպիտակ նժույգով իրենց ասպետին գտնելու համար դիմում են հնարավոր ու անհնար բոլոր միջոցներին։ Սուրբ Սարգսի տոնի գլխավոր ավանդույթներից մեկը աղեբլի թուտելն է։ Օրորդները հավատով ուտում են այն և ծարավից տանջվելով քնում։ Համբերատարները հասնում են իրենց նպատակին՝ երազում տեսնելով ապագա զուգընկերոջը։ Տոման ու Աշոտը միասին են արդեն 2 տարի։ Չնայած աղիբլիթի հրաշագործությանը չեն հավատում ու միմյանց երազում չեն հանդիպել, բայց դա նրանց չի խանգարում նշել և Սուրբ Սարգսի, և Սուրբ Վալենտինի տոները։ Ինչ որ նա ձեր ամենահյուրահատուկ նվերը։ Ամենահյուրահատուկ նվերը։ Ոյ, չի գիտեմ, որն է եղել։ Երևի մեծ արջուկ որ նվերեց։ Երևի։ Մեծ արջուկ ու երևի։ Սիրո տոնի առիթով տոնական տրամադրություն էր տիրում գրեթե ամենտեղ։ Սիրահարների այգին մեկ օրով իր մոտ էր հավաքել ոչ միայն սիրահարներին, այլև նրանց, ովքեր հույս ունեն, թե այս տարի կգտնեն իրենց կեսին։ Song.